Հարգելի քաղաքացիներ, պատիվ ունեմ ներկայացնելու Հայաստանի Հանրապետության եւ Վերակառուցման եւ Զարգացման միջազգային բանկի միջև Հայաստանի ջրի եւ ոռոգման ծառայությունների բարելավման ծրագիր առաջին փուլ վարկային համաձայնագիրը վավերացնելու մասին օրենքի նախագիծը։ Վարկային համաձայնագիրը ստորագրվել է 2025 թվականի սեպտեմբերին։ Այդ համաձայնագրով բանկը համաձայնում է Հայաստանի Հանրապետությանը տրամադրել 70 միլիոն 400 հազար եվրո։ Ցանկանում եմ նշել, որ այս ծրագիրը համաֆինանսավորվելու է նաև Զարգացման ֆրանսիական գործակալության կողմից, գումարի չափը մոտավորապես նույնն է 70 միլիոն եվրո, ինչ նպատակ է հետապնդում ծրագիրը։ Ծրագրի նպատակն է ապահովել բարելավված հասանելիություն դեպի արդյունավետ ֆինանսապես կայուն ոռոգման եւ գյուղական ջրամատակարարման եւ ջրահեռացման ծառայությունները Հայաստանի ընտրված տարածքներում։ Ծրագիրը հանդիսանում է 10-ամյա բազմափուլային ծրագրի մաս, որի նպատակն է բարելավել ոռոգման եւ գյուղական ջրամատակարարման եւ ջրահեռացման ծառայությունների մատուցումը Հայաստանում։ Ինչ ենք ասում, որ երկու բազմափուլ է, որովհետեւ երկու փուլով է, առաջին փուլը 5 տարվա տևողությամբ մոտավորապես ընդհանուր 180 միլիոն դոլար բյուջեով եւ առաջին փուլի հաջող իրականացումից հետո մենք հնարավորություն կունենանք նաև ունենալ երկրորդ փուլ, որի բյուջեն ավելի մեծ կլինի, մոտավորապես 250 միլիոն դոլար։ Փուլ 1-ը նախագծված է կլիմայակայուն ոռոգման եւ ջրծառայությունների բարելավման համար։ Ցանկանում եմ ընդգծել, որ այս վարկային համաձայնագրով զգալի միջոցներ են ուղղվելու ենթակառուցվածքների արդիականացմանը, բայց նաև շատ կարևոր այսպես կոչված soft բաղադրիչ ենք ունենալու, այն է ռազմավարական ծրագրերի մշակում, ինստիտուցիոնալ բարեփոխումներ, տարբեր քաղաքականությունների վերանայում եւ որ շատ կարևորում եմ ազգային կենտրոնի ստեղծում, որը ապագայում հույս ունենք կդառնա լուրջ պետական ռեսուրս ջրային ոլորտում համակարգերի եւ ենթակառուցվածքների նախագծման եւ ընդհանրապես գիտահետազոտական աշխատանքների իրականացման համար։ Ծրագիրը բաղկացած է լինելու 4 բաղադրիչից։ Առաջին բաղադրիչը ջրային ոլորտի բարեփոխում եւ ինստիտուցիոնալ կարողությունների զարգացում։ Այս կարողությունների զարգացման տիրույթում կլինեն ինչպես ջրային կոմիտեն, այնպես էլ ջրարփԲ-ն եւ նույնիսկ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը։ Երկրորդ բաղադրիչը վերաբերում է ջրամատակարարմանը եւ ջրահեռացմանը, մասնավորապես գյուղական բնակավայրերում։ Երրորդ բաղադրիչը ոռոգման ենթակառուցվածքների արդիականացում եւ համակարգի կառավարում։ Այս բաղադրիչի ներքո ունենք, ինչպես նշեցի, ծրագրեր ենթակառուցվածքներում մեծ ներդրումներ կատարելու։ Ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստին, որ այս ենթակառուցվածքներում ներառված չեն ջրամբարները, ջրամբարների ուղղությամբ աշխատում ենք այլ ֆինանսավորման աղբյուրների հետ, բայց ներառված են խոշոր ջրանցքները եւ երկրորդ կարգի ջրանցքները, ինչպես նաեւ մեր խոշոր պոմպակայանները։ 4 բաղադրիչը ծրագրի կառավարումն է։ Բաժանորդագրվեք Արմատ մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում եւ Telegram-ում։